Ամենակին հավաքյան այսօր շատ կարևոր գիտաժողով հա տեղի ունեցավ Շահումյանի հետ կապված։ Հիմա երբ սահմանագծման եւ սահմանազատման գործընթաց է գնում, որևէ ակնկալի հույսեր կարող ենք ունենալ, չէ՞, որ հիմա իրենք խոսում են անկլավների ինչ-որ մասին, իսկ մենք Շահումյանի, Գետաշենի հետ կապված որևէ հույս կարող ենք ունենալ, թե ոչ։ Շատ ծանր հարց եք տալիս։ Ես մինչև Շահումյանի այս միջոցառման կազմակերպումն էլ փորձում եմ իմ ձայնը հասանելի դարձնել իշխանություններին, ակնկալելով հետևյալը, որ այն պատերազմը, որ մեր վզին է փաթաթված, 20 թվականի պատերազմը, դա իրականում շարունակության մեջ է։ Հիմա սառը պատերազմ է տարվում, և ես ուղղակի կարող եմ ընդամենը ենթադրել, որ մեր իշխանությունները այսօր գտնվում են մեծ ճնշման տակ։ Ես մի հատ բան ուզում եմ հասկանալ, եթե իշխանությունները այնպիսի ճնշման տակ են, որ իրենք չեն կարող հետադարձ խոսել Սումգայիթից, Բաքվից, Գանձակից, եթե դուք ներկա եք իմ այսօրվա զեկույցի մեջ, ես պարտադիր կրկին հիշեցրի 2020 թվականի հոկտեմբերին Ռուսաստանի Դաշնության նախագահի այն կարևոր միտքը, որը իրենց հարմար է դրամարը կիրառեցին, որ սա տարածքային վեճ չի, սա էթնիկ վեճ է, և ամեն ինչ սկսվել է Սումգայիթում, որ հայերին վատ են վերաբերվել Սումգայիթում, դա իրախոսքերն են, հետո վատ են վերաբերվել Լեռնային Ղարաբաղում, իշխանությունները հայերին չեն պաշտպանում, դա Ռուսաստանի Դաշնության նախագահը շեշտեց, որից հետո հայերը զենքը ձեռքն են վերցրել և ստացվել այն, ինչ որ ստացվել է։ Ինչու Ռուսաստանի Դաշնության նախագահը խոսում է Սումգայիթի մասին, մեր իշխանությունները չեն խոսում։ Եթե մեր իշխանությունները խոսեն Սումգայիթի մասին, անկլավների խնդիրն էլ կկանգնի այլ մակարդակի վրա։ 2020 թվականի պատերազմական այդ ցեղասպանական պատերազմի բնույթն էլ ի հայտ կգա։ Արդյունքում մենք չենք խոսել Սումգայիթից, 30 տարիներ չենք խոսել, դա միայն այսօր չի։ Արդյունքում 2008 թվականին Իլհամ Ալիևը, ուրեմն 3 միջազգայնագետ իրավաբանի պատվեր է տվել, բնականաբար ֆինանսավորելով, ֆրանսիացի մեկը, մեկը Իսրայելից և մեկ Անգլիայից, որոնք 3 փաթեթ են պատրաստել, դրանցից մեկը վերաբերում էր այն մասին, որ իբրև Հայաստանը ագրեսոր և օկուպանտ էր, երկրորդով, որ օկուպացված տարածքներում Հայաստանը ավերվածություն էր արել, և երրորդով, որ Ադրբեջանը իրավունք ունի վերադարձնել իր օկուպացված տարածքները ռազմական գործողություններով, որից հետո իր այդ պատրաստած փաթեթները դրել է իր դիվանագետների թևերի տակ, ասել գնացեք աշխատեք։ Ինչ են կարել մենք, իհարկե ոչինչ։ Եվ այսօր եկել են, կանգնել ենք սահմանազատման, սահմանագծման, անկլավների, եկեք խոսենք Աղավնոյի և Բերձորի տալու, որովհետև նոյեմբերի 9-ի այդ հայտարարության մեջ ինչ-որ բանագրված, նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ շատ բանագրված նաև պրոհայկական, ասենք փախստականների օրինակ հարցը, կամ գերիների վերադարձի հարցը, կատարել է այն կողմը, ինչի մենք ակամա մեզ դրել ենք կապիտուլացված պետության հոգեվիճակում, մենք չենք կապիտուլացվել, որտեղից է տերմինը, հա, հայ զինվորը չի կապիտուլացվել, հայ զինվորը կանխել է մասշտաբային ցեղասպանություն։ Տիկին Ավագյան, տեսեք, հիմա Արցախի կարգավիճակի հարցում ասում են նշաձողը պետք է իջեցվի, և Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելը իր ձևակերպումներում օգտագործում է արդեն Արցախի բնակչության իրավունքների հարցը, հա, այսինքն Շահումյանի, Գետաշենի դեպքում մարդկանց ապրելու իրավունքը նույնիսկ չպաշտպանվեց, հիմա մենք կարող ենք վստահ լինել, որ Արցախի բնակչության իրավունքներ, այսպես ասած ձևակերպումը կարող է ինչ-որ կերպ պահպանվել։ Ուրեմն այստեղ, քանի որ նշաձողի իջեցնել ասողը ինքը ինչ է հասկացել, դա պարզ չէ, խուճուճ խոսակցությունների հետևում ինչ կա, ես չգիտեմ, ինչ մնում է Միշելի ասած արտահայտությունը, դրանից հետո իրենք մցրեցին, ուղում մցրեցին, չեմ հիշում հիմա ազգանը, ով ասաց, որ իրականում, այսինքն պետք է հաշվի առնել Արցախի ժողովրդի իրավունքի ինքնորոշման իրավունքը։ Խնդիրն այն է, որ այսօր մենք ամբողջ մեր զեկույցների մեջ էլ այդպես հնչեց, ես շատ ուրախ եմ, որ մեզանից հետո ցեղասպանության թանգարանի գիտաշխատողներն էլ այդպես մատուցեցին, մենք ամբողջ թեման պետքա ոչ թե մաս-մաս ներկայացնել, այլ ամբողջական Արցախի, այսօրվա Արցախի իրավիճակի հարցը պետքա ներկայացնենք Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված հայաբնակ տարածքների ցեղասպանության շարունակության մի դրվագ,
մենք սրա մասին պետք է խոսենք, որպեսզի կարողանանք մեր վզին փաթաթած թրքական կեղծ պատմությունների նարատիվ ասածը կոտրենք, փշրենք, այլապես մեզ կոխում են ծուղակի մեջ, հա, կապկանի մեջ, որովհետև մենք չենք խոսում, մեզ անկլավ են դեմ տալի, սահմանազատում, օրինակ վերջերս Լավրովի ասած այդ խոսակցությունը, դա ինչ բլեֆ էր, մենք այնտեղ ասում են փարուխ, ինքը ասում է սահմանազատում սահմանագծման մեջ, ինչ կապ ունի փարոխը սահմանազատման սահմանագծման հետ, եթե սահմանազատում սահմանագծում նկատի ունեն Հայաստանի Հանրապետություն և Ադրբեջան, ինչ կապ ունի Արցախի Հանրապետության փարոխը, հա, ի վերջո Արցախի Հանրապետության փարոխի քայլը դա խաղապահ ռուսական կոչված այդ ուժերի թերի աշխատանքի հետևանքն է, ու մենք դրա մասին բարձրաձայն էլի այսպես կոշտ չենք ասում, բայց կոշտ երբեմն իշխանությունները չեն կարող ասել, ռուսակցություններն են լավում, դուք տեսնում եք ինչ է կատարվում, այսինքն ընդդիմադիր, դիմադիր, այդ իշխանությունները չեն խոսում ազգային շահերի մասին, փարոխի չեն խոսում, Բերձորի և Աղավնոյի չտալու մասին չեն խոսում, առանձին անհատներ են խոսում, չկա համակարգված դիմադրողական ճակատ, այ կոչվում է դիմադրություն, ես այնտեղ դիմադրություն չեմ տեսնում, արդյունքում ստացվում է, այնտեղ իշխանությունները չես հասկանում ինչով են զբաղված, խուճուճ դարձվածքներով չես ուզում, չես կարողանում հասկանալ իր ասածը ինչի մասին է և ինքը ինչ նկատի ունի, բանակցային սեղանին ինչ է դրված, մյուս կողմից էլ նայում ես ընդդիմադիր դաշտը, ազգային որևէ շահ չի բացատրում, դրա համար էլ պետությունն այս վիճակում է, այսինքն նորից եմ կրկնում, մենք թեման պետք է նայենք ամբողջական, մենք փարուխի համար այսօր պետք է կռիվ տանք նորից, քարագլխի մասին նորից չլռենք, որպեսզի Բերձոր ու Աղավնո պաշտպանենք, որպեսզի սահմանազատման, սահմանագծման խնդիրը ոչ թե թրքանպաստ լուծենք, որպեսզի անկլավների հարցը թրքանպաստ լուծենք, տեսնում եմ, ես մենք բացարձակ ուրեմն ինչքան մատերիալներ ունենք, ինչքան թղթապանակներ կարելի լցնել, մեր իշխանությունները, եթե իրենք չեն անում, ապա հանրային դիվանագիտությունը աշխատացնեն, դիվանագիտներին հակադարձումը հետևյալն է, որ ռևանշ չլինի, խաղաղության դարաշրջան բացվի, մենք կարող ենք այսպես ասած ինչ որ զիջումներով հասնել այդ խաղաղության, երբ ունենք Սումգայիթ Շահումյանի Բաքվի հաստերը, ռևանշ անում է ագրեսորը, հա, այսինքն այդ տերմինները մեր վզին փաթաթելով, տեսեք, երբ որ Սումգայիթ էին անում, հա, իրենք ասացին, որ ինչ-որ կապանում մենք ադրբեջանցիներին վատ ենք վերաբերվել, Մոսկվայից եկավ հատուկ հանձնաժողով, կարծեմ նախագահը գեներալ մայոր Ռեևն էր, քչփորեցին, որևէ դրվակ չգտան կապանում, որ Սումգայիթի առիթադրել, այսօր էլ այդ ռեմանշի տերմինն են մեր վզին փաթաթում, այսինքն իրենք տանում են կեղծ նարատիվին մի ամբողջական համակարգ, ու մենք որևէ տեղ չենք դիմադրում, ինչ նշանակում ռևանշ, մենք ռևանշիզ ենք և այլը, կարող է մեզ դրա մեջ մեղադրել, ցեղասպանությունից էլ ոնց պաշտպանում ես, հա, այսինքն այս տիպի պահվածքներ, սա նշանակում է, որ մեր քաղաքական վերնախավի հոգեվիճակը շատ ծեծված է, անհարիր է իր գրաված դիրքին կամ քաղաքական վերնախավ կոչվելուն, և դրա համար ինքը վախենում է ռևանշիստ երևալուց կամ ինչ-որ խաղաղության մասին է խոսքում, հայությունը չէ, որ գիտի, որ խաղաղությունը զինվորով է պահվում, զենքով է պահվում, թուրքը եթե այդպես չաներ, ինքն երեք փաթեթը չէր պատրաստի ու չէր գա զինված մեր վրա հարցակման, չէ, հիմա թուրքի նպատակը ո՞ր, խաղաղությունն է, ո՞ւմ են խաբում, աբսուրդ վիճակ է, այսինքն ինչ է նշանակում է, մենք էլի պետք է նորից կրկին ու կրկին մորթվենք, որ խաղաղություն լինի, ու՞մ համար, առանց հայերի իհարկե թուրքի խաղաղություն կլինի, այս մի կտորն էլ, այս 2.5 քառակուսի կիլոմետրն էլ, որտեղ անշուշտ թուրքերի համար կլինի խաղաղություն առանց հայերի, բայց խոսքը մեր կենսունակության մասին է, մեր կենսատարածքը պահելու մասին է, մեր գոյությունը մեր հայրենիքի զբեկոտի վրա պահելու մասին է, այնպես որ այդ բառախաղերը, դրանք ես չգիտեմ ինքնաբավարարման ինչ-որ մեթոդներ են, դա որևէ հիմնավորում և որևէ հենարան անշուշտ չունի։ Շնորհակալ եմ շատ։